Հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնից մեր ուղիղ միացման ժամն է ու ներկայացնում ենք այն բոլոր հարցերը, պարզաբանումները, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին եւ նաեւ որոշակի հարցերի պարզաբանում ենք ներկայացնում։ Ես հիշեցնեմ, որ այսօր գործադիրը 4 որոշում ընդունեց, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց։ Որոշումներից մեկը վերաբերում է վարձակալությամբ տրվող բնակարանների գումարներին, որը նախապես արդեն իսկ տեղեկացվել էր։ Ես հիշեցնեմ, որ յուրաքանչյուր անձի հատկացվելու է 40 000 դրամ և 10 000 դրամ կոմունալ ծախսերի համար։ Ընդգծեմ այս դեպքում, որ այս որոշումը չի տարածվում այն անձանց վրա, ովքեր բնակարան ունեն և նրանց ընտանիքի անդամների, բայց զուգահեռաբար ընդգծեմ, որ կոմունալ վարձավճարների փոխհատուցման 10 000-ական դրամերը այս մարդիկ ևս ստանալու են։ Եվս մեկ կարևոր նկատառում և ընդհանուր առմամբ որոշման մասին մեր առաջիկա թողարկումների ընթացքում առավել մանրամասն կներկայացնենք, որ այս որոշումը տարածվում է նաև այն անձանց վրա, ովքեր ոչ թե բռնի տեղահանվել են սեպտեմբերի 24-ի ժամը 12-ից հետո, ես հիշեցնեմ, որ 100 000-ական միանվագ դրամների այս որոշումը նման ձևակերպում ուներ, այլ նաև այն անձանց վրա, որոնք Կարմիր Խաչի միջոցով տեղափոխվել են Հայաստան նախորդող ամիսների ընթացքում։ Ես ցանկանում եմ նաև ընդգծել ևս մեկ հանգամանք, որ այսօր կառավարության նիստում խոսվեց, որ դեռևս կան մարդիկ, ովքեր չունեն բանկային քարտային հաշիվներ։ Եվ ես հորդորում եմ մեր հայրենակիցներին այցելել մոտակա առևտրային բանկ, բացել քարտային հաշվի համարը, որից հետո արդեն կենտրոնական բանկի կողմից այս տվյալները կփոխանցվեն միասնական սոցիալական ծառայությունում, որտեղ էլ արդեն իսկ փոխանցումները կիրականացվեն։ Առավել քան 52,600 մարդու փոխանցումներ իրականացվել են, վաղը նշվեց, որ շուրջ 13,000 անձի ևս դրամական փոխանցումներ կիրականացվեն, այդ թվում երեխաների։ Նշեմ, որ անչափահասների դիմումների մշակումը այս պահին նույնպես շարունակվում է։ Զուգահեռաբար հիշեցնեմ, որ dimum.ssa.am կայքը, որտեղ գործում է երկու կարևոր հարթակ։ Մեկ հարթակում, հարգելի հայրենակիցներ, դուք կարող եք մուտքագրել անուն ազգանունը, ինչպես նաև նույնականացման որոշակի տվյալներ և ճշտել արդյոք թե ձեր գումարը որ բանկ է փոխանցվել, արդյոք այդ գումարը ստացվել է կամ եթե մերժվել, մերժման հիմքերը։ Մեկ այլ հարթակում լրացնում են անչափահասի վերաբերելի տվյալները։ Ես նաև ուզում եմ զուգահեռաբար հիշեցնել, որ ուղեցույց է գործում, որտեղ հնարավոր բոլոր հարցերի պարզաբանումները կտրվեն։ Իսկ եթե որոշակի տեխնիկական խնդիրներ առաջանում են, այնուամենայնիվ կարող եք միասնական սոցիալական ծառայություններ դիմել։ Կառավարության մեկ այլ որոշումը անդրադառնում էր Կոթայքի մարզին և այստեղ կառավարությունը 300 միլիոն դրամ հատկացրեց, որպեսի առաջնային կարիքների լուծման, հյուրանոցներ, սնունդ և մյուս հարցերը կրկին կարողանան կարգավորվել մարզպետարանների միջոցով։ Ես հիշեցնեմ, որ Կոտայքի մարզում այս պայրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 24,141 անձ կա, ընդ որում Կոտայքի մարզում ամենաշատ թվով մարդիկ են տեղակայվել, երկրորդը մարզերի շարքում Արարատի մարզն է։ Նաև ցանկանում եմ նշել, որ այս որոշմամբ փաստացիորեն 1.360.000.000 դրամ արդեն գործադիրը հատկացրել է Հայաստանի տարբեր մարզպետարաններին առաջնային խնդիրների լուծման համար։ Ընդհանուր թվային արտացոլումը հետևյալն է. 100 000-ական դրամների համար կառավարությունը գրեթե 10 միլիարդ դրամ է հատկացնելու, որից 8 միլիարդ դրամը արդեն իսկ հատկացվել է։ Իսկ բնակարանների վարձավճարների փոխհատուցման գումարը առաջիկա 6 ամսվա համար, ես հիշեցնեմ, որ ծրագիրը այս պայդրությամբ գործում է 6 ամսվա համար, հոկտեմբեր ամսից մինչև մարտ ամիսը ներառյալ կազմում է 27 000 դրամ։ Ընդհանուր առմամբ շուրջ 38 միլիարդ 360 միլիոն դրամ է գործադիրը հատկացնելու, որը գրեթե 100 միլիոն դոլարի չափ է։ Ես նշեմ, որ գործադիրը այսօր չզեկուցվող հարցերի շրջանակներում ևս երկու կարևոր որոշում է ընդունել, որը վերաբերում է կրթության ոլորտին։ Առաջինը վերաբերում է ուսուցիչների խնդրին ու ուսուցիչների աշխատանքի տեղավորմանը, ինչպես ուղեգրմանը, այդպես էլ արտամրցութային կարգով նշանակմանը, մենք այս մասին կզրուցենք տեղավորում։ Երկրորդ որոշումը վերաբերում է ուսանողների վարձավճարներին և հատկապես բուհական գործընթացներին, ինչպես է դա կազմակերպվելու։ Առաջարկում եմ այս պահին մեր զրույցը շարունակենք ոլորտային մասին։